Ընդամենը երկու շաբաթ առաջ հայտարարեցինք Շան Digital TV հավելվածի նոր տարբերակի մասին, խոստանալով, որ հավելվածը շուտով դարձյալ նոր ալիքներով ու նոր առանձնահատկություններով կներկայանա իր բաժանորդներին։ Խոստացանք, բայց փակագծերը չբացեցինք, դա հետո անելու պայմանով։ Հիմա խոստումը կատարելու ժամանակն է։ Այսպիսով, հայկական HD հեռուստալիքների հավելվածի բազմաֆունկցիոնալ հնարավորությունների նորն է ավելանում։ Մեր հավելվածի բաժանորդների համար արդեն հասանելի է տեսադարան բաժինը։ Տեսադարան բաժնում գտնվում են Շանթի պատմության ընթացքում այսպես ամենահայտնի և ընդհանրապես բոլոր տեսակի կոնտենտները տեսակավորված ձևով, ֆիլմեր, հաղորդումներ, այսպես զվարճանքի համար հաղորդումները, հումորային, Women's Club, ազգային երգիչ, տարբեր այսպես հաղորդումների շարքը, որտեղ ամեն հաղորդման վրա սեղմելով հասանելի կլինեն տվյալ հաղորդման բոլոր էպիզոդները, տվյալ հաղորդման բոլոր հաղորդումները կամ թողարկումները կամ սերիալները։ Ինչ է սա նշանակում, հավելվածի տեսադարան բաժինը տալիս է հաճախ հնչող այն հարցի պատասխանը, թե ինչպես համացանցում կարելի է դիտել Շանթի բաց թողած հաղորդումները, ֆիլմերն ու սերիալները։ Պատասխանն արդեն միանշանակ է, դա հնարավոր է անել միայն Շան Digital TV-ի միջոցով։ Այս առավելությունից սակայն դեռևս բետա տարբերակով միայն Android համակարգով աշխատող smart հեռախոսներով և smart tablet-ներով կարող եք օգտվել, իսկ iOS համակարգով աշխատող սարքերը տեսադարան բաժինը շատ շուտով կունենան։ Ընդհանրապես պետք է այցելել Play Market, թարմացում կոճակը սեղմել, եթե իրենց մոտ ավտոմատ կերպով չի թարմանում հավելվածը, հավելվածի տարբերակը 3.2 տարբերակն է, դա էլ նշեմ ի դեպ, թարմացնելուց հետո արդեն տվյալ բաժինը այն գտնվում է էկրանի մեջտեղամասում ներքևում, տեսադարան կլինի հասանելի։ Նոր առավելությունների հետ նոր ալիքներ են ավելացել, ինչպես խոստացել ենք։ Ավելացված ալիքները դեռ թեստավորման փուլում են, մեր բաժանորդները սակայն այս ընթացքում էլ կարող են հետևել դրանց։ Ասում են, չէ՞ էլ ինչ նոր տարի առանց նոր հնարավորությունների։ Շանթն իր հեռուստադիտողներին տալիս է այդպիսի հնարավորություն։ Մինչև 2020 թվականի հունվարի 13-ը բաժանորդագրվիր Շան Digital TV-ին 12 ամսով և ստացիր 14 ամսով հայկական HD ալիքները դիտելու բացառիկ հնարավորություն։ Վահագն Հակոբյան, Եսայ Պետրոսյան, Վրեժն Ալբանդյան, Հորիզոն։